Ստացել են, բերել են բան։ Կօգտվե՞ք դուք։ Չէ։ Օգտվելը ես հարազատներս ում գիտեմ, իմ հարազատները երբեք չեն օգտվել։ Ոչ, մարդիկ պիտի ճիշտ դիրքորոշում ունենան ու իրանք իրանց սրտով, մտքով, խելքով մտածեն։ Ամբողջ հանրապետությունում թուրքական ապրանք է, դե թող էդ էլ չներկրել։ Ես մեքենա չեմ վարում, վարել չգիտեմ, բայց եթե լինի, չեմ օգտվի սկզբունքայինորեն, որովհետև չեմ կարող 100 տարի մեր հետ պատերազմական և ամենատարբեր իրադրությունների մեջ գտնվող երկրից գնում անել, հա։ Բայց սա չի նշանակում, որ դա Հայաստանում համատարած չի դառնա մոտ ապագայում։ Այսինքն, իրանք ծավալը մեծացնելու են, հիմա 875 միլիոն դոլարի առևտուր են արել վերջի մի քանի ամիսների ընթացքում, և ինչքան մեծանա, այդքան լայն սպառման կդառնա նաև ադրբեջանական ապրանքը։ Չէ, բենզինը, գիտեք ինչ, բենզինը կապ չունի։ Մի Ադրբեջանինն է, թե Վրաստանինն է, թե Ռուսաստանին է, բենզինը։ Սա քաղաքականության հետ չի կարելի կապել, բայց որ Ադրբեջանը անպայման հետևանքը հետո կիմանանք։ Էս որ թուրքերն են խառնվել իրար, ադրբեջանցիներն են բարեկամություն անում, մեր լավ դեմքի համար, մեր հաճույքի համար չեն անում։ Նրանք վաղը կսեն անպայման պիտի մեղրին տան։ Հասկացա՞ք։ Կալցևոյ կառնեն և կամաց-կամաց ես, դու, մյուսը, մյուսը կփախնենք։ Ես չեմ օգտվել, չեմ օգտվում, բայց ծանոթներից ունենք օգտվողներ, ինձ թվում է, որակից են դժգոհ։ Ժողովրդին խաբելու համար։ Ոչ մի դեպքում։ Բնականաբար չենք օգտվի, ես մեքենա չունեմ, բայց եթե ունենայի, կյանքում չէի օգտվի, ավելի լավ է 50 դրամ ավել տամ առնում ռուսականը կամ չինականը կամ չգիտեմ, ամերիկական, չգիտեմ ինչ ձիբիլ, բայց այդ ձիբիլը չէի օգտագործել։